որ քաղաքը կճանաչվի Հայաստանի 2010 թվականի երիտասարդական մայրաքաղաք։ Լրում մարզից ներկայացված է Գեղատեսիլ Ստեփանավանը։ Փորձագետների գնահատականից բացի կարևոր է նաև առցանց քվեարկության արդյունքը։ Ստեփանավանի օգտին քվեարկելու համար համակարգչից կամ ինտերնետի հնարավորություն ունեցող հեռախոսներից հարկավոր է այցելել yerit.am կայք։ Քվեարկությունը սկսված է բաժին, անցնել 3w.yeritasart.am հողումով, ապա մասնակից քաղաքների ցանկում ընտրել Ստեփանավան տարբերակն ու հաստատել քվեարկությունը։ Սեղմելով պատասխանել, որից հետո էկրանին կարտացոլվի քվեարկության արդյունքները։ Քվեարկությունը կտևի մինչև օգոստոսի 20-ը։ Կարևորը յուրաքանչյուր օրն ու յուրաքանչյուրի սկվեն։ Միասին դարձնենք Ստեփանավանը տարվա երիտասարդական մայրաքաղաք։